Մինչև ձեզ հարցերի համար կհերթագրվեն։ Ձայնը տրվում է հաշվի հանձնաժողովի նախագահ Սուքիաս Ավետիսյանին։ Համեցեք արդյունքները ներկայացնելու համար։ Գավոր հաշվիչ հանձնաժողովի նիստը, հաշվիչ հանձնաժողովի բոլոր անդամների մասնակցությամբ, քվեարկության արդյունքներն են. 129 պատգամավորներից ազգային ժողովի մասնակցել են քվեարկությանը 71 պատգամավորներ, բացելով գաղտնի քվեարկության քվեատուփը, ժամանակավոր հաշվիչ հանձնաժողովը պարզեց, որ քվեատուփում առկա է 71 քվեաթերթիկ, որոնցից անվավեր է ճանաչվել մեկը, այսինքն և կողմն էր ջնջված, և դեմն էր ջնջված։ Ձայները բաշխվել են հետևյալ կողմ 64, դեմ 6։ Այսպիսով, ազգային ժողովը փակ գաղտնի քվեարկության արդյունքում որոշեց ազգային ժողովի պատգամավոր Վարդան Մինասի Օսկանյանին որպես մեղադրյալ ներգրավելու համաձայնություն տալու մասին։ Շնորհակալություն։